Սարգիս Մովսեսի Ղազարյան, սերժանտ։ Ծնվել է 2001 թվականին Ճամբարակ քաղաքում, զինվորականի ընտանիքում, ապագա բժիշկ էր։ Ծառայել է Մատաղիսում որպես դիրքի ավագ, ջոկի հրամանատար։ 9 ամսվա զին ծառայող է և կրվել է և իրակապել վիրավոր ընկերներին։ Հրկել է 50 զինակից ընկերների կյանքը, գրակն իր վրա վերցնելով։ Զոհվել է քաջաբար, հոկտեմբերի 13-ին, պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։